Լեփլեցուն մայրաթոռը եւ կիսադատարկ Սուրբ Աստվածածին եկեղեցին։ Փաշինյանական կեղծ պատարագները ձանձրացրել են նույնիսկ իր համախոհներին։ Հայ ժողովրդին մասնատել փորձող եւ եկեղեցու դեմ արշավող Նիկոլ Փաշինյանն այս կիրակի եւս կանգնեց իր համար տհաճ փաստի առաջ։ Չնայած գործադրված ահռելի ջանքերին ու վարչական ռեսուրսների կիրառմանը, միեւնույն է, նրա հրահանգով կազմակերպված կեղծ պատարագի մասնակիցների թիվը դարձեալ շատ քիչ էր։ Այս պատկերը ցույց է տալիս, որ Փաշինյանը մնացել է իրեն մշտապես ուղեկցող շրջիկ փոքրիկ խմբերի, ՔՊԱ-ական պաշտոնյաների եւ ոստիկանների հույսին։ Զուգահեռ իրականության մեջ լեփլեցուն էր Մայր տաճարը, որտեղ պատարագ էր մատուցում հայր Զաքարյան։ Տարեվերջյան Սուրբ Պատարագի ավարտին Ամենայն Հայոց Կաթողիկոսն իր հայրապետական օրհնությունը հղեց պատարագի մասնակիցներին, մի բան, ինչից զրկված էին Գառնիում հավաքվածները։